Եթե մենք ֆորցենք ցախ կողմում պատկերված մոլեկուլի համար օգտագործել ցիս-транսիզոմերյան, դա մեր մոտ չի ստացվի։ Քանի որ այս իզոմերյան արկայի միայն այն, այն մոլեկուլներում, որոնք ունեն կրկնակի կապով կապված երկու տարբեր աացածնի ատոմների մոտ միանման խումբ։ Այս դեպքում բոլոր տեղակալիչները տարբեր են։ Հետևաբար մենք պետք է դիտարկենք այլ դասակարգում։ Դիտարկենք izi համակարգը։ Այս համակարգը օգտագործելու ենք։ Այս համակարգը օգտագործելու համար նախ եւ առաջ պետք է ուշադրություն դարձնել կրկնակի կապի հետ կապված ատոմների ատոմական համարներին, դասավորելով դրանք ըստ ավակության։ Այeks սկսենք կապի a-այս ծայրից։ Պետք է քննարկենք այն ատոմները, որոնք անմիջապես կապված են a-այսացخاذնյա ատոմին։ Դրանք են ջրածնի ատոմը եւ թթվածնի ատոմը։ Հիմա պետք է համեմատենք նրանց ըստ ատոմական համարի։ Ջրածնի ատոմական համարը 1-ն է, թթվածնի ատոմական համարը 8։ Որքան մեծ է ատոմական համարը, այդքան տեղակալիչն ավաք է։ Հետևաբար թթվածնի ատոմը ուննակող խումբը A ավաք է։ Հետո գալիս է ջրածնի ատոմինը, եկեք նշենք այ այսպես։ Հիմա եկեք նայենք կրկնակի կապի ցախ ծերին։ Այս ածխածնի ատոմին կապված են բրոմի եւ եւս մեկ ածխածնի ատոմներ նե կարսյակին տեսնում ենք, որ ածխածնի ատոմական համարը 6 է, իսկ բրոմինը 35։ Հետևաբար բրոմն ավելի ավակ է։ Նշենք այսպես։ Բրոմն ավելի ավակ է։ Հիմա ես գից կանցկացնեմ որ պիսի քննարկենք կրկնակի կապի կողմերը։ Եթե երկու ավակ տեղակալիչները գտնվում են կրկնակի կապի հարցության տարբեր կողմերում, դա Ի կոնֆիգուրացիանը եկեք նշենք ինչպես մեր մոտ։ Ին գալիս է հակարակ բարի գերմաներ են տարբերակից։ Սա ի կոնֆիգուրացիանը։ Ի կոնֆիգուրացիայի դեպքում ավակ խմբերը գտնվում են կրկնակի կապի հարթության տարբեր կողմերում։ Հիմա եկեք դիտարկենք աչ կողմի տարբերակը։ Եթե ցկսենք կապի աչ մասից, ապա ածխատնի ատոմը նորից կապված է լինելու ջրածնի եւ թթվածնի ատոմների հետ։ Օհ աշխուն բավակ բա է, քանի որ թթվածնի ատոմն ունի առավել մեծ ատոմական համար, այսպիսով սա կլինի 1, իսկ սա 2։ Հիմա կրկնակի կապի մյուս կողմը, այստեղ ես փոխել եմ տեղակալիչների տեղերը։ Բրոմ նավակ է, քանի որ ունի ավելի մեծ ատոմական համար։ Նա կլինի առաջինը, իսկ սա երկրորդը, եկեք ավակ խմբերը նշենք։ Եկեք դիտնույնպես տանեն, որpիսի դիտարկեն կրկնակի կապի հարթության կողմերը։ Ակնհայտ է դառնում, որ այս դեպքում երկու ավակ տեղակալիչներ գտնվում են կրկնակի կապի հարթության նույն կողմում։ Սա Z կոնֆիգուրացիան է։ Z-ը գալիս է միасին, բարի գերմաներ են տարբերակից։ Սա Z կոնֆիգուրացիան է։ Այս կոնֆիգուրացիայի ժամանակ երկու ավակ խմբերը գտնվում են կրկնակի կապի հարթության նույն կողմում։ Easy համակարգը ավելի ընդհանուր է, ինչի պատճառով կոնֆիգուրացիան ուննելու համար այն ավելի հեշտ է օգտագործվում։ Եկեք քննարկենք βέρված մեկ այլ օրինակը։ Սկսենք ցածկող միացած հատնի ատոմից։ Նրա հետ կապված են 브րոմի եւ քլորի ատոմները։ Քանի որ 브րոմի ատոմական համարն ավելի մեծ է, հետեւաբար այն ավակ է։ Սա գ линия առաջինն է, իսկ սա երկրորդը։ Անցնենք աչ կող։ Այս ածխածնի ատոմին անմիջապես միացած են երկու այլ ածխածնի ատոմներ։ Նրանց ատոմական համարները նույնն են, ինչի պատճառով մենք շարնակում ենք ատոմական համարների համեմատոմը։ Եկեք մի փոքր մոլեկուլնալ կերպ պատկերեմ այ այսպես։ Ինչպես տեսնում եք, վերևի ածխածինը կրկնակի կապով կապված է թթվածնի ատոմի հետ։ Մինչ պատճառով, երբ մենք սկսենք դիտարկել ավակությունը, պետք է պատկերացնենք, որ այս ածխածնի ատոմը միացած է երկու թթվածնի ատոմների հետ։ Սակայն իրականում այն կրկնակի կապով կապված է մեկ թթվածնի ատոմին։ Բարձապես սակ օգնիմես ավելի լավ հասկանալ տեղակալիչների ավակության օրինաչափությունները։ Իսկ այս ածխածնի ատոմը, որն այս դեպքում այ այս է, կապված է երկու ջրածնի եւ մեկ թթվածնի ատոմների հետ։ Եկեք նորից վերադառնանք ավակուցան գաղափարին։ Մենք դիտարկեցինք Այս ածխածնի ատոմը եւ տեսանք, որ այն ապփած է եւս երկու ածխածնի ատոմների հետ։ Հետո մենք սկսեցինք դիտարկել նրանց հետ կապված ատոմները։ Եկեք սկսենք վերևի ածխածնի ատոմից։ Մենք պատկերացրինք, որ այս ածխածնի ատոմն նա միջապես կապված է երկու թթվածնի եւ մեկ ջրածնի ատոմների հետ։ Եկեք դուրս բերենք O O H ջրածին ջրածին թթվացին ներքևում այ այսացած խացնի ատոմը կապված է երկու ջրածնի եւ մեկ թթվացնի ատոմների հետ այ այսպես օ հ հ հիմա պետք է համեմատենք ատոմական համարները սկզբում երկու դեպքում էլ arczայի թթվացնի ատոմ հետեւաբար անցնում ենք առաջ երկրորդ դեպքում մենք նույնպես ունենք թթվացնի ատոմ իսկ այստեղ arczայի ջրածնի ատոմ դիտվածնի աթոմական համարը մեծ է ջրածնի աթոմական համարից ահա է տարբերությունը հետեւաբար այս խումբը դինելու է ավակ այն առաջինն է իսկ սա երկրորդային իսկ հիմա տանում են գից եւ դիտարկում երկու ավակ խմբերը նրանք երկուսն էլ գրգնակի կապի հարթության նույն կողմում են հետեւաբար գործ ունենք z կոնֆիգուրացիայի հետ հիմա եկեք սովորենք թե ինչպես օկտագորցել Easy համակարգ նայ ու պակի անվանակարգում։ Սկզբից եկեք փորձենք անվանել այս սալկենը։ Նախ պետք է գտնենք գլխավոր շղթան, հետո համารակալենք այն ցայրից, որին ավելի մոտ է գրգնանյի կապը։ Հետևաբար համารակալումը սկսում ենք այջից։ Սա գլին է առաջին ածխածնի ատոմը, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ եւ յոթերորդ։ 7 ածխածնի ատոմ ողնակողջ ճյուղավորված շղթայով ալկենը կոչվում է hepten։ Եկեք գրենք hepten Կանի որ գրկնակի կապը սկիզբի առնում երրորդ ածխացնի ատոմից, հետևաբար նշում ենք 3 երեկ... hepten Հիմա պետք է նշենք տեղակալիչները, որոնք ապաված են գլխավոր շղթային։ Ունենք մէթիլ խումբ, որը սկիզբի առնում երկրորդ ածխացնի ատոմից եւ էթիլ խումբ, որը սկիզբի առնում չորրորդ ածխացնի ատոմից։ Հաջորդ քայլը նրանց ասակարգումն է ըստ աս լատինական այբենագրքի։ N կանգնած է Էմի ցարաջ։ Հետևաբար սկզբից նշում ենք 4 էթիլը։ Ստանալով 4 էթիլ 2 մէթիլ 3 հեպտեն։ Այն նաև կարող է կանվանել 4 էթիլ 2 մէթիլ հեպտ 3 ն 4-էթիլ 2-մեթիլ հեպտեն 3. Պոլար տարբերակներն ընդ են ընդունել են։ Հիմա պետք է հաշվանանք, թե որ կոնֆիգուրացիայի հետ գործ ունենք՝ i-th set։ Եկեք սկսենք աջ կողմում գտնվող ածխացնի ատոմից։ Ճիշտ ակջրացնի ատոմը։ Պետք է համեմատենք այն ատոմները, որոնք անմիջականորեն կապված են Այայ ածխացնի ատոմին։ Այն կապված է մի կողմից ջրածնի, իսկ մյուս կողմից ածխացնի ատոմի հետ։ Ածխացնի ատոմական համարն ավելի մեծ է, հետևաբար այս խումբն ավաք է։ Սա կլինի առիինը, իսկ սա երկրորդը։ Մյուս ածխացնի ատոմը կապված է երկու այլ ածխացնի ատոմների հետ։ Նրանց համեմատել մենք չենք կարող։ Հիմա եկեք դուրս գրենք մոլեկուլի այդ հատվածը, որտիսի ավելի բարձ երևա, թե որ խումբն է ավակ։ Եկեք համեմատենք։ Այս ածխածնի ատոմը կապված է ածխածնի եւ երկու ջրածնի ատոմների հետ։ Այս պիսով նշենք CHH։ Իսկ այս ածխածինը կապված է նորից մեկ ածխածնի եւ երկու ջրածնի ատոմների հետ։ Այստեղ նույնպես նույն իրավիճակն է CHH այս փուլում նրանք նորից դերմիանանան այս պիսով անցնում են առաջ դիտարկենք հաջորդ ածխացնի ատոմները այս ածխացնի ատոմը կապված է մեկ ածխացնի եւ երկու ջրածնի ատոմների հետ հետեւաբար ց հ հ իսկ այս ածխացնի ատոմը կապված է 3 ջրածնի ատոմների հետ եկեք նշենք հ հ հ ահա է տարբերությունը Այստworի հիմա մենք պետք է անենք դասակարգում։ Հավեմատում ենք ածխածնի ատոմը ջրածնի ատոմի հետ։ Ածխածնի ատոմական համարը ավելի մեծ է ջրածնի ատոմական համարից։ Հետևաբար այ այս խումբը ավելի ավակ է։ Երեք նրան այստեղ նույնպես նշեմ։ Անցկացնեմ դիտը, որը պիսի հասկանանք, թե որ կոնֆիգուրացիան է առկա։ Ավակ խմբերը գտնվում են կրկնակի կապի հարցության տարբեր կողմերում։ Հետևաբար առկա է i կոնֆիգուրացիա։ Ավելացնենք այս տեղեկությունը անվանման մեջ՝ ստանալով i 4-էթիլ-2-մեթիլ-3-հեպտեն, նույնը այստեղ՝ ստանալով i 4-էթիլ-2-մեթիլ-հեպտ-3-են և այ այստեղ՝ ստանալով i 4-էթիլ-2-մեթիլ-հեպտեն-3։ Այսքանը։